Բուրըն ծափահարություններ Տեր Հիսուսին, բարեկամներս, ամեն անգամ, երբ հավաքվում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մեզ հետ մի կարևոր բան է պատահում։ Աստված ներկա է լինում մեր մեջ, նա հրաշքներ է անում։ Ամեն անգամ, երբ գալիս ենք մեր Տեր Աստծո կենդանի ներկայության մեջ, ամենակարող Տեր Աստծո զորավոր ձեռքը սկսում է գործել հրաշքներ, նշաններ, զորություններ են տեղի ունենում։ Մենք այսօր այստեղ ենք Տեր Հիսուսի անունով։ Սուրբ Աստվածաշունչն ասում է, որ Տեր Աստված բարձր է, նա ահավոր է իր զորությամբ սուրբերի ժողովքում, դա մեր այսօրվա պաշտամունքն է, հենց այս համոզումով պետք է հավատանք Տիրոջը, ինչպես որ գրված է Աստծո սուրբ խոսքում, որ նա բուժելու է մեզ, հրաշքներ է անելու մեր մեջ, ազատագրելու է, Տերը սկսելու է քո լիարժեք վերականգնման գործընթացը, քո լիարժեք ազատագրումը, նա օրհնելու է բոլորիդ։ Ամեն անգամ, երբ մենք հավաքվում եւ լսում ենք Աստծո խոսքը, այդ լսածը մեզ հանդերձավորում է հոգևոր իշխանությամբ, զորությամբ ու մեծ ունակություններով։ Այդպես մենք կարող ենք չեղարկել չարի բոլոր հարձակումները, չարի բոլոր գործերը ու այստեղից գլուխներս բարձր պահած դուրս գանք, ինչպես այդ մասին կարդում ենք Սաղմոս 89:22 խոսքում։ Ով չի լսել այն, պետք է նորից լսի, սա շատ կարևոր է։ Սաղմոս 2-ն այստեղ գրում է Դավիթ արքայի մասին, ինչպես գիտեք, Աստված ուխտ կտակ, դաշինք է կնքում Դավթի հետ։ Դա էր ասում է նրա ժառանգությունը։ Ես էլ դրա ամեն իրավունքը ունեմ այսօր, հավակնելու Աստվածաշնչի բոլոր խոստումներին։ Դու էլ դրա իրավունքն ունես։ Եթե մենք Տիրոջ հետ ուխտի մեջ ենք, ապա ոչ մի տարբերություն չկա մեր միջև։ Կապ չունի դու եվրոպացի, ամերիկացի, հնդիկ, թե աֆրիկացի ես։ Դա ոչինչ չի փոխում։ Բնավ կարևոր չէ։ Կարևոր է այն, թե արդյոք լսում եմ խոսքը, արդյոք այն լուսավորում է ինձ։ Սաղմոս 89:22 թշնամին չի նեղացնի նրան եւ անօրենության որդին չի չարչարի նրան։ Իսկ ինչու, որովհետև Դավիթը կատարում էր Աստծո հետ ուխտի իր մասը, երբ ընդունում եմ ուխտը, կյանքիս համար Աստծո կոչումը, նրա տված ծառայությունը եւ դրան ասում եմ այո, ապա թշնամին այլևս չի կարող ինձ անհանգստացնել։ Իսկ եթե փորձի էլ, ու շատ անգամներ նա կփորձի, եթե փորձի գալ ու ահաբեկել ինձ, ապա ես կմտնեմ Աստծո ներկայության մեջ, կկանչեմ Աստծո զորությունը, ասել եմ ձեզ, երբ ես արտասահմանում եմ գտնվում, ամբողջ աշխարհում կապ չունի թե որտեղ եմ, եթե թշնամին փորձում է ինձ ահաբեկել, ասում եմ, Տեր, հիմա օգտագործելու եմ քո զորությունը, ու ես դրա իրավունքն ունեմ, ու այդ չար ոգուն բերելու եմ կապանքների ներքո քո ներկայության մեջ, անում եմ դա հավատով, եթե ինձ վրա գաս կկապեմ քեզ Տեր Հիսուսի անունով, քանդում եմ քո ստեղծած իրավիճակը, բնավ կարիք չկա էլ ստուգել անցավ, նորմալ է իրավիճակը, քանզի եթե դա արել եմ Տեր Հիսուսի անունով, ապա անհնարին է, որ թշնամու հարձակումները իրականություն դառնան։ Նույնը քեզ է վերաբերվում։ Կարդանք Սաղմոս 89:2 թշնամին չի նեղացնի նրան եւ անօրենության որդին չի չարչարի նրան։ Օ, բայց չարը շատ այլանդակ է, ամեն կողմից հարձակվում է, սակայն վնասել չի կարող ինձ, կամ իմ սիրելիներին, կամ իմ բարօրությանը վերաբերվող որևէ բանի, որովհետեւ ես իմ Տեր Աստծո պաշտպանության ծածկոցի ներքո եմ, ովքեր ապաստանում են Տիրոջ մեջ, ինչպես գրված է Սաղմոս 91:22-ում, բարձրյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Օ, բարեկամներս, եթե Աստծո խոսքի մեջ եմ բնակվում, Աստված այդտեղ է գտնվում, դա Աստծո շուքի տեղն է, ապա ես հանգստանում եմ դրա տակ։ Անհնար է, որ թշնամին այստեղ սողոսկելու տեղ գտնի, կամ ծաղրի Տեր Աստծուն, գա ու վնասի մեր կյանքը, պետք է հակառակվենք նրան։ Տեղդ մնա, դև, ծաղրանքը դադարեցնում եմ հենց հիմա, կապ չունի թե որտեղ են գտնվում այդ պահին, մենք կարող ենք պաշտպանել ոչ միայն մեր երեխաներին, այլ մեր աշխատողներին, մեր առաջնորդության ու պաշտպանության ներքո աշխատողներին, կամ էլ եթե դու որևէ մեկի ենթակայության ներքո ես, օրինակ քո գործատուին, կարող ես նրան պաշտպանել չարից, որովհետև իրականում երկուսդ էլ նույն տեղում եք կանգնած։ Նա քո ղեկավարն է, դու նրա աշխատողը, դու հարգում ես նրան, սակայն քո աշխատանքն է նրան օգնում փող վաստակել, ուստի կարող ես պաշտպանել նրան։ Հարգելի ղեկավար, կաղոթեմ քեզ
համար, որ Աստված պահի քեզ։ Տերը միշտ գործում է։ Մեքսիկայում մի առիթով հանդիպեցի ամերիկացի միլիոնատիրուհու, ով ինձ հրավիրեց մի երեկույթի։ Աստծո գործը պետք է արվեր ու ես գնացի։ 5 աստղանի մեծ ու շքեղ մի հյուրանոցում հավաքվել էին աշխարհի ամենահարուստ մարդկանցից շատերը։ Մենք նստած էինք մեծ կլոր սեղանի շուրջ ու մարդկանց քանակի պատճառով նստած վիճակում մեր ծնկները դիպչում էին միմյանց։ Անհնար էր այլկերպ նստել։ Այդ հարուստներից մեկի որդին իմ կողքին էր նստել ու մեր ոտքերը ասես սանձած լինեին միմյանց։ Մյուս կողքից նստած էր շատ ազդեցիկ մի սենատրի կին, ում հետ զրուցում էինք, ասացի, թույլ տվեք մի տեսանյութ ձեզ ցուցադրել տիկին։ Իհարկե, տեսածը հավանեց ու այդ նյութն ասես զորացրեց նրա հավատը ու ասաց ինձ. «Դոկտոր Սուարես, ծնկներիցս մեկը ցավում է, կաղոթեք ինձ համար»։ Երբ աղոթեմ։ Հենց հիմա։ Իհարկե, աթոռս մի փոքր հետհրեցի, ամուսնուն ասացի. «Ձեր թույլտվությամբ ձեռքերս պիտի դնեմ ձեր տիկնոջ ծնկներին»։ Ձեռքերս դրեցի տիկնոջ ծնկերին, այսպես։ Բոլորը նայում են մեզ, աչքերս փակեցի։ Չար ոգի, լսիր, հրամայում եմ, դուրս արի այս ծնկներից, հետը տար այս ցավը։ Հրաշք տեղի ունեցավ։ Հենց աղոթքը ավարտեցի, այդ բոլոր հարուստները ակնապիշ նայում էին այդ կնոջ, կանգնեց ու ասաց. «Ահա, նայեք, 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 ես բուժվել եմ, Հիսուսը բուժել է ինձ, ես բուժվել եմ, Հիսուսը բուժել է ինձ»։ Այդ մարդիկ ուղղակի ապշած էին, բարեկամներս։ Կողքից նստած տղամարդն ասաց. «Էй, դոկտոր Սուարես, կինս էլ է հիվանդ»։ Ես էլ հանեցի մեր եկեղեցու գրքույկը իսպաներենով ու ասացի. «Քո առողջությունը կախված է նրանից, թե ինչ ես անում»։ Անմիջապես շարունակեցի. «Օ, բարեկամս, պետք է խոսքը լսես, կարդա այս գրքույկը ու Աստված կբուժի կնոջդ»։ Բարեկամներս, կապ չունի, թե մենք ուր ենք գնում, Աստծո զորությունը մեզ հետ է, սակայն ուշադիր եղեք, պետք է գործել այնպես, ինչպես ասված է խոսքում։ Երբ խոսքը մեզ որոշակի դաս է սովորեցնում, ապա պետք է հիշել, որ այդ դասի մեջ պարփակված է նաև Աստծո զորությունը, այն զորությունը, որը պետք է մեզ մեր օրհնությունները ամուր բռնելու, դրանք պահելու եւ հաղթանակը ապահովագրելու համար։ Տերը քեզ հենց այնպես չի բերել այստեղ։ Երբևէ պարել ես եկեղեցում Հիսուսի առաջ։ Օ, դոկտոր Սուարես, ախր որտեղ գնացել են բոլորը այնտեղ հագած, կապած, ձիգ, զուսպ, շատ լավ։ Նրանք այդպես են, մենք էլ այդպես ենք։ Նորմալ է, Աստծո ներկայության մեջ Դավիթը միշտ խանդավառվում էր, ուխտի տապանակը ճանապարհին տեսնելով, նա սկսեց պարել, իսկ նրա կրոնավոր կինը սրտում մտածեց. այս Դավիթը ցանցարի նման է իրեն պահում, սակայն Դավիթ Աստծո ներկայության մեջ երեխա էր, գիտեք թե Աստված ինչ է ասում նրա համար. «Իմ սրտի համեմատ մարդ, Տերն ուզում է դու ուրախ լինես»։ Ինչու թթված լինել, եթե կարող ես լիարժեք ուրախանալ, եթե ունես իսկական ուրախության աղբյուրին, մեր Տեր Աստծուն, չէ՞ որ գիտենք, որ ամեն անգամ, երբ աղոթենք, Տերը գործելու է ու մեծ հրաշքներ է անելու մեր կյանքում, անհնարին հրաշքներ, որ մտքովդ էլ չեն անցնի։ Օրինակ, երբ ես գնում եմ որևէ տեղ քարոզելու Աստծո խոսքը, գաղափար չունեմ, թե ինչ է լինելու։ Գիտեմ միայն, որ Աստված այնտեղ գործելու է ու այնպիսի հրաշքներ է անում, որ պապանձվում ենք։ Տեղ կա, որտեղ ներկա գտնվողների 20%-ն է բուժվում, որոշ պաշտամունքների ժամանակ նույնիսկ 100%-ն է բուժվել։ Բարեկամներս, մենք այդ Աստծուն ենք հավատում։ Նա կարող է ու կանի այն ամենը, ինչի կարիքն ունես։ Այսօր Տիրոջից քո օրհնությունը ստանալու օրն է։ Իսկ ո՞րն է իմ անելիքը։ Բացեք Մարկոս ավետարանի 11:22-ը։ Այստեղ տեսնում ենք հաղթանակին տանող 5 քայլեր, ու սա լիովին փոխելու է քո կյանքը։ Հիսուսը անիծել էր թզենու ծառը։ Քաղցած մոտեցել էր ծառին։ Հիսուսը մեզ նման մարդ էր, լինելով Աստված, նա թողել էր իր փառքը ու ծնվել կույս մայրամից։ Մեր նման մանուկի պես աճելով, նրան էլ էին հոգ տարել, նրան էլ էին խնամել, կերակրել մեզ նման, ու այդ օրը նա քաղցած էր։ Տեսնելով թզենին, մտածել էր, որ դրա վրա թզեր կլինեն։ Տերևների մեջ ուշադիր թզեր էր փնտրել, այս տերևի տակ, այն տերևի տակ, ոչ մի թուս չկար։ Խոսքն ասում է, որ այդ ժամանակ թզի հասունացման շրջանը չէր։ Ինչ արեց Հիսուսը։ Բարկացավ, ինչպես ես ու դու ենք բարկանում։ Երբեմն բաներ են տեղի ունենում, որոնք մեզ տրտմեցնում են։ Դառնալով թզենուն, Տերն ասաց. «Այլևս ոչ ոք քեզանից հավիտյան պտուղ չուտի»։ Նա անիծեց թզենուն, բայց Հիսուսը
Հիսուսը չարությամբ գործեց դոկտոր Սուարես, նա անիծեց թզենուն, ոչ, Հիսուսը բարի է, ծառը պետք է ճանաչեր Հիսուսին որպես ամբողջ արարչագործության Տեր, ծառի վրա պտուղ չկար, որովհետև թզի ժամանակը չէր, սակայն եթե Տերը այնպես աներ, որ չփորձես սովորեցնել Աստծուն, նա ամեն բան գիտի, երբեք չփորձես, նա գիտի թե ինչպես անել, որ ծառը ճանաչեր իրեն, ապա մեկ ակնթարթում իսկ պտուղ բերելու ունակություն կստանար։ Նույնը վերաբերում է մեզ, աշխարհում միլիոնավոր մարդիկ են ապրում, ու Տերը գիտի, թե այդ բազմության մեջ ինչպես իր անձը հայտնել յուրաքանչյուր մեկին։ Երբ ես ու դու հավատում ենք, բարեկամներս, հենց այդ մի ակնթարթում Աստված այնպիսի հրաշք է անում, որի մասին չենք էլ համարձակվի երազել։ Հիսուսը արտաբերեց այդ բառերը ու հեռացավ իր աշակերտների հետ։ Հնարավոր է, որ նրա աշակերտներից մեկը ասաց լիներ. Տերը տրտմեց, ամոթից ասես գետինը մտներ։ Ոչ, Տերը նրանց մի կարևոր դաս տվեց։ Հաջորդ առավոտյան նույն ճանապարհով նրանք վերադառնում էին։ Աշակերտները նայեցին ու տեսան, որ ծառը չորացել էր։ Վազելով մոտեցան, որ համոզվեն, այո, արմատից մինչև վերջին տերևը չորացել էր։ Սակայն այդ չորացած վիճակում նա կանգուն էր։ Ոչ ոք այն արմատախիլ չէր արել կամ կտրել, ոչ ոք հատուկ թույն չէր լցրել արմատի վրա։ Այն օրերում նման հզոր թույներ չկային, որևէ նյութ չկար, որը կարողանար մեկ գիշերվա մեջ այնպես սպանել ծառի արմատը, որ այն լիովին չորանար։ Ու Պետրոսը դա տեսնելով ասաց. Տեր, այն ծառը, որ դու անիծեցիր, չորացել է արմատից մինչև տերևներ։ Այդ ժամանակ Հիսուսը նրանց սովորեցրեց 5 կարևոր կանոններ, որոնք նույն կարևորությունը ունեն ինձ ու քեզ համար։ Առաջին կանոնի մասին կարդում ենք 22-րդ խոսքում։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. Աստծո հավատքն ունեցեք։ Գիտեք թե ինչ է Աստծո հավատքը։ Ուղղակի ասելը չէ, թե հավատում եմ Աստծուն։ Դա այն համոզումն է, որ առաջանում է սրտումդ Տիրոջ խոսքը լսելիս։ Այն համոզումը, որ հիմքը Տերն է, նրա խոսքը, այդ հավատքը մեկ այլ թագավորության մեջ այսպես է հնչում. Աստծո ունեցած հավատքի պես հավատք։ Աստված լիարժեք է, ուստի մեր հավատքն էլ պետք է լիարժեք, իսկական լինի։ 23-րդ խոսքում եւս 4 քայլերի մասին է հիշատակում, որովհետեւ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց ու ծովը ընկիր եւ իր սրտումը չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասե։ Կան բազում մարդիկ, որոնք հավատում են, բայց սխալ կերպով են հավատում։ Այստեղ շատերը կան, ներեցեք ինձ, ձեզնից կեսը գիտի, թե ես հիմա ինչ եմ ասելու, սակայն մյուս կեսը դեռ չի լսել։ Մենք սխալ ենք հավատում։ Մարդիկ հավատում են, թե հավատն է շարժում սարերը։ Այո, դոկտոր Սուարես, ես հավատում եմ դրան։ Ուզում եմ իմանալ, թե քանիսը թե իսկապես հավատում, որ հավատը կարող է սարեր շարժել։ Դոկտոր Սուարես, ես հավատում եմ։ Խնդրում եմ ձեռքդ բարձրացրու, որ տեսնեմ։ Եթե դրան ես հավատում, ապա լսիր։ Օ, չեմ հասկանում, դոկտոր Սուարես, նոր կարդացիք, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի, ոչ թե հավատն է սարերը շարժում, այլ այն բառերը, որոնք մենք ասում ենք, իսկ հավատի կարիք չկա, իհարկե կա, այսպես ասեմ, հավատը վառելիքն է, իսկ մեր բառերը մեքենան, սարեր շարժելու համար, բուլդոզերը պետք, իրավացի եմ, բուլդոզերի շարժիչը միանում է, այն սկսում է աշխատել, որովհետև վառելիք կա բաքի մեջ, առանց վառելիքի այն չի աշխատի, մի միլիմետր առաջ չի գնա, եթե վառելիքը դատարկես, այն չի աշխատի, Մարկոս 11:23, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց եւ ծովը ընկիր եւ իր սրտումը չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասե։ Քո հրամանները պետք է հստակ լինեն։ Վեր կաց ու օդի մեջ մնա։ Ոչ, ծովն ընկիր։ Չար ոգի հենց հիմա դուրս արի իմ կյանքից ու գնա որտեղ էիր։ Հիվանդություն, գնա անդունդն ընկիր։ Այստեղ 1 վայրկյան ավելի իսկ չես մնալու։ Ու այս ամենն ասելուց հետո ասում ես հավատով, դու գիտես թե որ պահին դու հավատ ունես, որ այդ պահը եկել է, հավատը մեր մեծ ուսուցիչն է, այն մեզ սովորեցնում է, թե տեղում ինչպես վերցնել մեր օրհնությունները։ 11:23, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց եւ ծովն ընկիր եւ իր սրտում չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան,
կլինի ինչ որ ասե։ Եթե հավատ ունես ու ասում ես սարին, սակայն այնտեղ հոգուտ խորքում գիտես որ նման բան երբեք չի լինի, ապա ոչինչ էլ չի լինի։ Դու ուրեմն վազիր բժշկի մոտ, քանզի խնդիրդ լուծելու համար դեղորայքի կարիք կունենաս։ Կդիմես մարդկային իմաստությանը, բուժվելու հավատ չունես, հավատով բուժվելու համար պետք է հավատ ունենաս, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասե վեր կաց ու ծովն ընկիր եւ իր սրտում չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասե, եւ զգում ես որ հավատ ունես, այլևս մի շարունակիր ավելի շատ հավատ փնտրել, արդեն ունես ու ասա սարին, չես կասկածում սրտումդ, այլ իրապես հավատում ես, որ ունենալու ես այն ամենը ինչ ասում ես, դա Աստծո ասացի նման չէ, Աստծո ասած ամեն բան կատարվելու է, հավատաս դու թե չհավատաս, ոչ դու ես այդ գործանողը, դու պետք է հրամայես գլխացավ, հենց հիմա հեռացիր կյանքիցս, 11:23, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց ծովը ընկիր եւ իր սրտում չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է, կլինի նրան, կլինի ինչ որ ասում է։ Երբ անում ես 4 քայլերը, բարեկամս, ապա այլևս կապ չունի թե ինչ խնդիր էր քեզ մոտ։ Հնարավոր է դու այդ խնդրով ես ծնվել, սակայն դու լսել ես, վստահություն ես զգում, որ Տերն ուզում է քեզ բուժել ու հրամայում ես։ Հենց այդ պահին Տերը սկսում է գործել ու հրաշք է անում։ Տերը դա է անելու այստեղ գտնվող յուրաքանչյուրի համար։ Խնդրում եմ խոնարհեք գլուխները, փակեք աչքերը։ Հայր, շնորհակալ եմ իմ այս սովորած քայլերը մարդկանց ուսուցանելու հնարավորության համար։ Սրանք գործել են իմ կյանքում ու ծառայությունում, Տեր։ Միլիոնավոր մարդկանց կյանքում խնդրում եմ արի օգնիր այս մարդկանց, որոնք բուժման հրաշքի կարիք ունեն, իրենց խնդիրների լուծումն են փնտրում, Տեր։ Հավատս միավորում եմ այս մարդկանց հավատի հետ ասում, սատանա վերցրու եղած չեղածդ, հեռացիր հենց հիմա, պահանջում եմ, սա հրաման է, երբեք չվերադառնաս Հիսուսի անունով, օրհնում ենք Սուրբ անունը, Տեր։ Հիմա անցնում ենք իրական կյանքի պատմությանը, օգնականներս ասում են, որ այն լինելու է խուլ համրերի լեզվով, արտասահմանցիներ կան այստեղ, ով այս երիտասարդ կինը թարգմանում է լսողության խնդրով մարդկանց համար։ Հիմա կդիտենք մի հրաշալի վկայություն, կտեսնենք, թե Տերը ինչ է արել այս մարդկանց համար, նրանք եւս լսողության խնդիրներ ունեն։ Եկեք դիտենք նրանց պատմությունը։ Խնդրում եմ միացրեք իրական կյանքի պատմությունը։ Roll the Real Life Drama segment. Please take it away. Ամենասկզբից ընտանիքս ինձ շատ է օգնել։ Նրանք բոլորը քրիստոնյաներ են։ Մոտ 11 տարեկան հասակում ընկերներիցս որոշներին սատանան սկսեց օգտագործել ինձ գայթակղելու եւ մոլորեցնելու համար։ Շեղվեցի Տիրոջ ճանապարհից։ Այդ ժամանակ հանդիպեցի ընկերոջս։ Հանդիպում էինք, նախքան ամուսնանալը հղիացա։ Սխալ գործեցի, նշանվեցինք։ 4 ամիս անց ամուսնացանք։ Մանասուից տեղափոխվեցինք Սան Պաուլո։ Ամուսինս սկսեց երեկոյան շատ ուշ տուն գալ, այլևս նույն սենյակում չէինք քնում։ Բոլորն ասում էին, որ դավաճանում է ինձ, այդ պատճառով շատ էինք կռվում։ Հարվածում էինք միմյանց, տառապալից տարիներ էին։ Կորցրել էի կապը իրականության հետ։ Որևէ մեկը չէր ուզում խորհուրդ տալ, թե ինչ անեմ։ Անցա թմրանյութերի, մարիխուանա, կոկային, խմում ու դավաճանում էի կնոջս։ Բարի մարդ եմ, բայց խմելուց չարանում էի։ Շատ էի աղոթում Տիրոջը, որ նա մի օր փոխվի, որ ծնողներս փոխվեն, եւ վերջապես, որ մենք երջանիկ ընտանիք դառնանք։ Շատ հանկարծակի տեսողության խնդիրներ առաջացան։ Ամեն ինչ սկսեցի մշուշոտ տեսնել։ Հեռուստացույցը նայելիս ալիքներն էի փոխում ու կանգ առա Աստծո շնորհ եկեղեցու ալիքի վրա։ Տեսա Անդրեզային, ով թարգմանում էր լսողության խնդիրներ ունեցողների համար, դոկտոր Սուարեսի քարոզածը։ Հասկացա, որ չարի աղբյուրը սատանան է, որ ես սխալ եմ եղել, ծնկի եկա, աղոթեցի ու ապաշխարեցի։ Գնացի այդ եկեղեցին։ Աչքերս դեռ լավ չէին տեսնում ու մի նոր բան զգացի։ Շատ լավ զգացում էր։ Իրապես այնտեղ առաջին անգամ աղոթեցի։ Հանկարծ ինչ որ մեկի հպումը զգացի։ Այո, զգացի իրական հպում
Ով ինձ դիպավ։ Դա մի հրաշալի փորձառություն էր։ Պատգամից հետո 1 կամ 2 օր հետո բուժվեցի։ Հիշեցի, թե ինձ հետ ինչեր էին պատահել, թե որքան հեռու էի իրենից եւ ուզեցա վերադառնալ եկեղեցի ու փոխել սեփական կյանքս։ 1 ամիս անց մենք ամուր կանգնած էինք։ Գիտակցում էինք Աստծո ներկայության իրականությունը, նաև մկրտվեցինք։ Աստծո ներումն ապրած ամիսներ անց ապրում էինք խաղաղության մեջ։ Կնոջս կրծքի մեջ ուռուցք հայտնաբերվեց։ Ճիշտ ինչպես Տերը հպվել էր ինձ, այնպես էլ նրան հպվեց։ Կինս աղոթքով հռչակեց իր բժշկությունը, հրամայեց աղտին հեռանալ ու բուժվեց։ Սկսեցի ավելի խորը հավատալ խոսքին, հասկանալ մեղքի իրողությունը, գիտակցել, որ չարն այլևս չի կարող խաբել ինձ։ Խաղաղ ենք, հրաշալի ամուսնական կյանք ունենք։ Կնոջս շատ եմ սիրում, նա էլ ինձ։ Կռիվները անցյալում են։ Սիրով ենք ապրում։ Վերջ եմ տվել ոգելիցին ու թմրանյութերին։ Արդեն 5 տարի երջանիկ ապրում ենք, որովհետև գտել ենք Աստծո ներկայությունը։ Խոսքը ճանաչում ենք, որ դա փոխում է մեզ։ 10-րդ ենք տալիս, բոլոր պարտքերից ազատվել ենք։ Փառքը լինի Աստծուն։ Միշտ հաճախում եմ եկեղեցի, 10-րդ եմ տալիս ու ընդունել եմ հավատի հանդեսի հովանավոր լինելու կոչը։ Ծնողներս փոխվել են, նրանք երջանիկ մարդիկ են։ Մենք օգնում ենք մարդկանց, քարոզում բոլորին, թե նորմալ լսող, թե համր ու խուլերի։ Բուկլետներ ենք բաժանում, հնազանդ ենք Տիրոջը։ Հպարտ եմ ծնողներովս։ Այսօր կարող եմ ասել, որ մենք իսկական ընտանիք ենք։ Ուզում եմ հավիտյան ապրել Աստծո փառքի համար։ Այսօր ես նոր կյանքով եմ ապրում։ Ինչ հրաշալի է բարեկամներս։ Լավ խոսելու եմ, դուք ինձ խոսափողով պատասխանեք։ Հրաշալի էր լսել ձեր վկայությունը այն մասին, թե Տերն ինչ է արել ձեր կյանքում, քրոջ աղոթքը, քո հեռանալն ու Տիրոջ ճանապարհներին վերադառնալը։ Այսօր ամուր եք Տիրոջ ներկայության մեջ, ինչ կավելացնեք ասացին։ Երբ նա եկել է եկեղեցի, այդ օրը հովիվ Խայմեն է քարոզելիս եղել։ Զգացել է Հիսուսի ով լինելը, որ նա իրական է, եւ որ Աստված ինքը գործել է այդ ներկայության մեջ, նրա հետ հրաշքներ է եղել։ Աչքը բուժվել է, Հիսուսը խոսել է նրան։ Նա ամուր է Տիրոջ մեջ։ Հրաշալի է զգում իրեն Տիրոջ ներկայության մեջ։ Դոկտոր Սուարեսի պատգամները լսելով, նա ուրախ է, տանն ամեն բան նորմալ է։ Նրա անցյալի էջը փակվել է։ Այսօր նոր կյանքով է ապրում, Տիրոջ ներկայության մեջ, հնազանդ ու հաստատուն իր կնոջ հետ միասին։ Իսկ նրա կինը ասելիք ունի։ Նա շատ ուրախ է, ամուր կանգնած է Տիրոջ իր նոր կյանքի մեջ։ Նա օրհնված է Տիրոջ ներկայության մեջ, միշտ հավատում է։ Նրա նոր կյանքում Սատանան պարտված է, հավերժ, շատ ուրախ է, հնազանդ է, ազատ է, ասում է, որ այդպես է նա զգում հիմա։ Որ եկեղեցու անդամ են։ Հաճախում են Աստծո շնորհ եկեղեցին։ Հիմնական եկեղեցին են Այո, հաճախում։ հիմնական եկեղեցի։ Ինչ ասացին հենց նոր։ Որ գալիս են չորեքշաբթի օրերին, ընտանեկան պաշտամունքներին, նաև ուրբաթ։ Ձերքով այսպիսի շարժում արեց, ինչ էր ուզում ասել։ Չէ, կինն ինչ որ նշան արեց իր ձեռքով։ Կինը միշտ հաճախում է հովիվ Խայմեի պաշտամունքներին, հավատում է, որ իր ընտանիքն ավելի է օրհնվելու, սիրո մեջ է ապրելու։ Չէ, նկատի ունեմ, որ ձեռքով ժեստ արեց, ինչ էր դա նշանակում։ Նա օրհնված է զգում։ Տերը ավելի օրհնի մեզ։ Ամեն։ Հալելույա։ Շատ լավ, անցնենք հարցերի եւ պատասխանների մասին, խնդրեմ։ Դոկտոր Սուարես, ծննդոց 2012-ի համաձայն արդյոք Աբրահամը Սարայի եղբայրն էր։ Այո, նրանք նույն հորից էին, Փարավոնին ասվեց ճշմարտությունը, նրա քույրն էր, նույն հորից տարբեր մայրերից էին ծնված, ամուսնացան ու երջանիկ ապրեցին։ Հաջորդ հարցը խնդրեմ։
Դոկտոր Սուարես, արդյոք եկեղեցին բոլորի տեղն է։ Ավելին, եկեղեցին բոլորի տունն է, դա Աստծո տունն է։ Այստեղ որևէ մեկի հանդեպ երբեք խտրություն չենք արել, անկախ նրանց խնդրից, վարքից կամ որևէ այլ բանից։ Ցանկացած մեկը այստեղ պետք է ընդունվի որպես Քրիստոսի մեջ մեր քույրը ու եղբայրը, եւ այսպես էլ պետք է լինի Հիսուսի անունով։ Աղոթենք տանը մեզ դիտողների համար։ Հայր, տանը նայողների համար հանդեսն ավարտվում է։ Օ Հայր, ինչպես սկզբում ասացի ու գիտեի, որ օրհնելու ես այս պաշտամունքը, աղոթում եմ բոլոր տառապողների համար, անկախ նրանց խնդրից, ոչ միայն աղոթում, այլ օգտագործում եմ ինձ տված քո իշխանությունը նրանց կյանքերը օրհնելու համար Հիսուսի անունով, կապում եմ չարի բոլոր գործերը, հրամայում եմ դուրս արի նրանց կյանքից Տեր Հիսուսի անունով, օրհնում ենք Սուրբ անունդ, ամեն։